были греческие монахи. Ռուսաստանի նախագահ եւ Մարտին Կայանալիք նախագահական ընտրությունների նախագահի թեկնածու Վլադիմիր Պուտինը, լրագրող եւ իր նախընտրական շտաբի մամուլի քարտուղար Անդրեյ Կոնդրաշովի Վալաան ֆիլմում կոմունիստական գաղափարախոսությունը համեմատել է քրիստոնեության հետ, իսկ բոլշևիկյան պետության հիմնադիր Վլադիմիր Լենինի դամբարանը քրիստոնեական սրբերի մասունքների հետ։ Вот коммунистическая идеология, она очень сродни христианству на самом деле. Ֆիլմի ցածածներ երեք ցուցադրել են Ռուսաստանի Դաշնային հեռուստաընկերությունները եւ Պուտինի այս խոսքերն իհարկե դարձել են երեք եւ այսօր ամենից շատ քննարկվող թեմաներից մեկը. Вот смотрите, Ленина положили в мавзолей. Но чем это отличается от мощей святых для православных? Այստեղ Ռուսաստանում կարմիր հրապարակում Լենինի դամբարանի գոյության հարցը բարբերաբար բարձրացվում է։ Հասարակության մի հատվածը համարում է, որ երկիրը չի կարող լիարժեք զարգանալ, քանի դեռ մայրաքաղաքի կենտրոնում է Շևիկյան առաջնորդի դին։ Ռուսաստանի գործող նախագահն ու 4-րդ անգամ նախագահական աթորին հավակնող Վլադիմիր Պուտինը Վալաան ֆիլմում ասել է, թե մեջբերեմ մի հատված։ Լենինը դրվել է դամբարանում, ինչով է նա տարբերվում սրբերի մասունքներից, ուղափառների կամ պարզապես քրիստոնյաների համար։ Երբ ինձ ասում են, թե քրիստոնեական աշխարհում նման ավանդույթ չկա, ես հակաճառում եմ, գնացեք կաթոս, նայեք, այնտեղ սրբերի մասունքներ կան եւ այստեղ Վալաանում Սերգեյի եւ Հերմանի սուրբ Масункները կան, ասում է ֆիլմում Ռուսաստանի նախագահը. Посмотрите там, мощи святые есть, да и у нас вот здесь вот тоже святые мощи, Сергий и Герман. По сути, ничего нового тогдашняя власть не придумала. Она просто приспособила под свою идеологию то, что человечество уже давно изобрело. Ավելին, կոմունիզմը Պուտինը համեմատում է քրիստոնեության հետ. Ազատություն, եղբայրություն, հավասարություն, արդարություն, այս ամենը կա Սուրբ Գրքում։ Կոմունիզմն ըստ էության Աստվածաշնչի բարձունակ հատված է, նոր բան կոմունիստները չեն հորինել։ Свобода, братство, равенство, справедливость, это же всё заложено в Священном Писании. Это всё там есть. А кодекс строителя коммунизма. Это сублимация, это просто такая примитивная выдержка из Библии. Ничего там нового не придумали. Սրանք Պուտինի խոսքերն են Վալաան ֆիլմից։ Ռուսաստանի կոմունիստական կուսակցության տարբեր ներկայացուցիչներ երեք մեկնաբաներով Պուտինի այս խոսքերը նկատել են, որ նման հայտարարություններով Պուտինն ուզում է պարզապես հավաքել ձախուժերի ձայները։ Հավելեմ սակայն, որ 2 տարի առաջ, 2016-ի հունվարին Պուտինն արդեն հայտարարել էր, որ կոմունիզմը նման է քրիստոնեությանը։ Ռուսաստանի նախագահը 2 տարի առաջ հունվարի 26-ին Ստավրոպոլում մասնավորապես ասել էր, որ ինքը 20 տարի եղել է կոմունիստական կուսակցության անդամ, ու թեև չի եղել կուսակցական ֆունկցիոներ, սակայն ի տարբերություն ուրիշների իր կուսակցական տոմսը չի արել։ Այնինչ որս Պուտինի խոսքով նրա պահարանում է։ Պուտինն անկեղծացել էր նաև 2 տարի առաջ, որ կոմունիստական գաղափարախոսությունն իրեն դուր է գալիս, համեմատել է այն Աստվածաշնչի հետ։ Սակայն սրայդ մեկտեղ 2 տարի առաջ Պուտինը հիշել է, որ սովետական միության պատմությունը սկսվել էր ցարի ընտանիքի գնդակահարությամբ։